Էլ ցանցերը զավթել են Սամվել Կարապետյանի ձեռքից, ի՞նչ պիտի անեն։ Ճիշտ չէ էլի, որ զավթել է։ Ոնց որ ազգային ժողովի դեպուտատ կար։ Հիմա էլ կա, ինչ որ բանն է վերցրել։ Թղթոն, հա։ Ռոսիա հյուրանոցն է կնել։ Ոնց որ այդ շենքը հետ չվերցրեց, բայց Սամվել Կարապետյանի հեծը վերցրեց, որի վրա Սամվել Կարապետյանը բավականին մեծ գումարներ էր ծախսել։ Ժամանակը ցույց կտա, էլի, երևի Սամվել Կարապետյանը որ իշխանության գլուխ կանգնի, որոշ փոփոխություններ կլինի, այդ թվում նաև հեծի հարցը ճիշտ կլուծվի։ Ինչ պիտի անեն, ինչ կա, թուրքին պիտի բերե տա ու բրզինք, ուրիշ ինչ պիտի անեն։ Մենք պիտի դառնանք ճամբարականներ, դրա ուր ես մենք թուրքի ճամբարից պիտի եղնենք, մեզ պիտի կան թուրքերը, ուր ես, դա կան արդեն, շուտով լսվինք։ Ոչ մի բան չենք կարող փոխել, քան մեր ղեկավարը։ Դե վերցրել են իրենց ձեռքը, էլի։ Իրենց մոտիկների ձեռքը, всё։ Այդ չգիտեմ ինչ պիտի անեն, կտան իրանց մարդկանցից մեկին կաշխատացնի, եկամուտներ գնան ուրիշ տեղ։ Դուքուր, ստեղ գիտես ինչ, երկու ծնձի կուկան կունենգը։ Մեր գու բանը խոսացի չենջեսկը։